Հին և բարի ավանդույթները նորովի է շարունակում Ֆոտո Բաբայան ստուդիան։ Հատուկ լուսանկարչական նորագույն սարքավորումներով և մեր աշխատանքով ձեր ակնթարթը կդարձնենք հիշողություն։ Այցեքարտի ձևավորում, պատճենահանում, հին տեսաժապավենների թվայնացում։ Մենք աշխատում ենք ժամը 9:00-ից մինչև 18:00։ Հասցեն Քաղաք Սպիտակ, Շահումյան 5 կոտորակ 1, Բիլայն կենտրոնի հարևանությամբ։ Ֆոտո Բաբայան ստուդիա, երբ ակնթարթը դառնում է հիշողություն։